Երկրորդի իրին ժողովուրդս այսօր բաթել փաս ենք մենք բացում շատերը տեկուզ է ճիշտ է ցավոք ֆիզիկապես այդքան զադանյա չկա ժողովուրդս որ հա մենք 50 լեվելը բացենք բայց ժողովուրդս այսօր բացել ենք ինչքան 18-ից մինչև 36 35 вообще бомбастик а ժողովուրդս ու այսօր ստանալու ենք որ լեգենդին բայց վարորդը մեկ է կարող է լեոն կամ ամպերն հա իսկ մա կստացի կա լեոն ամպերն է ձերի հետ ծա սկսի բացել վсё դեզա ժողովուրդ եթե դու լուսում ես sense հավես բաթել փաս ունենաս անպայման գնա դարբի որ շուտով հաղորդություն անեմ ես պրոստը պետք է դարբիում բաժանորդագրել է Telegram-յան ալիքին շոփին որտեղ կարող ես բացնել վերևին է բացել լավ վերևը ո դու ո՞վ ոնց ուզ գիտին ես ուզում սենայ ոնց են միտքը կա, մենք ամից ուզմա գիտին, եվ կարջան, դու ստացար, գիտին, շնորավոր, ու, դավայ տխի, դու, բրատանչիքի, վսյա ժողորդս, կարշը գիտին, վեկալեց, վերջապես իմ ակաունտում, կա գիտը, սկրին ես անում, դավայ ձե, վսյո, կստացի եչ պատքի ու լեգենդ Feng. Feng-ին Feng կամ Byron, որն է սա։ Նու դավայ Feng, հետո ժողովուրդը շուտ կգրի կոմենտում ու մաբը։ Ահա այսօր Feng-ին է վերցնում։ Ու դժվար, ներիների։ Խոճեթե լեգենդ ընկնի լեգենդից 500 բան։ Չկա լեգենդից 1000 դրամ։ 500 ոնց որ 1000 չի կարա։ Խոճա գրեք ժողովուրդս կոմենտում։ Մենակ դու ունենցարը որ քեզի լսեն, էլի։ Հա, հա, ինձ կլսեն։ Ու տեքս։ Okay, ոչ գերեվը բացեցինք եւ մնաց ժողովուրդը տակինները, տակինները մնաց տոպետը նագրադո։ Տաքս։ Դուզած մենք ասում ենք բաթլ պաս պլյուս պետք ունենք, բայց մենք ունենք էլ, բայց եղավ։ Բրաունս դա ոնց որ ասում, խաղացի։ Տաքս։ Դու կակա լեգենդը գնելու է։ Ուրախ իրական ձեզ դես ես բոմբաստիկ դնի։ Անցած սերիան ժողովուրդս ընկավ լեգի։ Սակայն էպիկից սկին, ասենք ուժեղա։ Բույտի ավոր ուժեղա կստացի։ Դերակս 20, ես գում եմ լեգենդը։ Չէ, շանդոյս է, որ դա լեգենդը գնելու դու ունախ կզգաս։ 31-ում, օքեն շկի ժողովորդս, դերակս 27-ը բացում է, պիչուս կիսկին, չէ, 500 XP, դերակս, Okay, ուշքի, գեմերել եմ ստացի լավ ստանում, էդ ինձ դուր է գալի ժողովուրդը, դա վեսա, դա վեսա, ո՞, տաքս մանետ կեքը 31, տաքս գնացին, ինչա, դա վար, իվ խապ իր կար, ասում էր լեգենդ է անգնել է, շանդլիզ է, իրկու ատաստը, Ну, ну как, да, и маска вообще чекает кол кредиты. А если узумес, а сам сканик кбацс. Сейчас нам кани гейм ունենք. Դեակ ժողովուրդս Battle Pass-ի հետ մեկտեղ ահա կարանք։ Արի։ Ես իհարկե չէի ուզում այսպես բան անել, բայց կարի խաթեր կանեմ անախպեր։ Էսի բացի ու 5 տիկեն նվեր։ Давай. Լավ է։ Ուրախ չա, բնջուտա։ Հլա։ Շատ ուզում։ Մա տասը որ բաժանորդական։ Բաժանորդական 1 եւ լայթը։ Բուր։ Այ, այ, որ դա փոքր։ Սա դա մի մարացի կոնսերտ։ Давай, пасиլը։ Давай. Ես մյուսը։ Давай. Եվ, նո, դա զպեցա такой се, конечно, ժողովուրդս։ Всё. Նո, ինձ բացում ես։ Նո, 99 գեմա պետք դրամը։ Ուագ, ժանացա, конечно։ Այսքան 99 գեմը 2 հատ 30 գեմա պետք։ Անենք։ Անենք բացենք։ Всё, ժողովուրդս, արի։ Արի, համը վիդեոն կարճ է ստացվում, անենք բացենք դա, բայց դու պրոստը չմարոս լե, բայց ասում եմ բաժանորդական էլի։ Դա բաժանորդագրվի գալիք։ Նե, այստեղ նայ, այստեղ նայ ու ասա։ Բաժանորդագրվի գալիքին ու լեկտրի։ What the? Բում, всё ժողովուրդս, մենք եկանք, քանի վարկյան տևեց կար։ 2։ 2 վարկյան, գիտես որ դեից սկսեցի դանակարեցի։ Dark Page ժողովուրդս։ Նե, Telegram-ը նալիքն է, այնտեղ նայ կար, ասես ուշադիր։ Telegram-ը նալիքն է ժողովուրդս, իմ, արդեն 4 ամիս է կա։ Ինչ է այնտեղ կատարվում։ Եթում ես, ուզում ես խաղերի մեջ դոնատ, արակ, մատչելի, անվտանգ դոնատ ենք անում։ Ուզում ես բոտով, կարաս ժողովուրդս Dark Page տագիգիցիկ բոտ, դա իմ բոտն է, այդ բոտով էլ դոնատ ենք։ Ոնց ուզում ես, անում ես ու համել սկսեցի վերջացավ մեր գազանխարտությունը 1500 գեմի։ Շուտով է լինելու, բայց 1500 գեմի չէ, ավելի գազան բան։ Ու Dark Store օգտվի Dark Page, չէ՞։ Ու մենակ բրավոլի մեջ չէ, ինչ խաղեր ասես կա։ Всё, կար, դավա 90 գեմ ախպեր, ինչ ուզում ես, արա վայլիր այդ 90 գեմը, կարուս ջան։ Ու 90 Լավ չեմ ես, դա չես ասում ինձ մեպեք։ Շատ դոլիզերա։ Նո, պրինցիպի, սպասի Battle Pass-ում կա, ա Battle Pass-ում ընդեա։ Նո, լավ, օքեյ, պրինցիպի ժողովուրդ, մենք եթենք մի հատ դոնատ ենք, որտեղ դարձակապը մի քիչ լավ չէր տեսել։ Ոհ։
Հոպա, այ հիմա սաղ մեր մոտ օքեյաց, ու դավայ կար, ճիժանոց է շանդելիզ է, դավայ սխմ է, կար չէ, նայք նայք, ոչ թե սխմ է, սամ է նա տակին է, ես գիտեմ ես, ուղակի կեզ է իստում, ա, ինդ է իստում, ոկի, 4,000 որոշել ես առակ, հա? 35 տազատ աղթիկը նաշողտ ես կարուշ է, ոկի, դավայ, դաց, հավար թուտ մի բան տա, լեգենտ մի հատիկ, լեգենտ մի հատիկ, ոտա աղթիկ, ետա, կարուշ է, ինչ ենք մենք ուզում լեգենդից, մենք ուզում ենք լեգենդ մարդ, ու մենք ուզում լեոն որ ամբեր, ճստ է ամբեր, հասկացա, եթե լեգենդ չի տալիս, ուրեմ են տալիս է, կեզի մո կամ օծիս, թտա, մո կամ օծիս, թո բայոր ընկամ, դավայ, կթո, դու պագում եմ աշկե, տենց ես գծ է, ժողությաս ես պագում եմ աշկե, իս դու բաժանորդակեր վիալիքին, դավայ, դու պագել եմ աղպեր, դեց ամեն է ուժեր, ձևերով, խնդրում, խնդրում լավ բան, դավայ, բացել ես, մենակ ասա, վաչի ձեց, վաչի, նորմալ է, կրկսոցի ամենակարիվոտ գիտեց, որնա, որ մենք ոսկի ունենք, 33,000 ետես դուրագալ է, ոտ, նու, կարջ, ոնց էր ես որվա բացումը, 10 բալային համակարքով, 10-ից 9-ը, պրինցպի ժողովուրդը ձելականա, ու մենք եսօր բացեցինք բաթրթաս, կարջան, ես գիտեմ խիչ ընգավ, այդի որ մյուս անգամ ընգնի, այո, ես գում եմ, մեզ կեզ դիտվան համար, դիչ լայք բաժորդագրվի, ու վսյո ժողովուրդը, կարուշ